թե նստեր, Սուրբ է Տեր Աստված մեր, որ բնակյալ է Բարդունես, լվաղ Սիոն իրաման։ Եկեղեցին մեծ պահքի շրջանի երկրորդ կիրակիի հանգրվանում է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պատարագ մատուցվեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ։ Հայրապետը օրհնություն բաշխելով հավատացյալներին մուտք գործեց Մայր տաճար։ Այս կիրակին խորհրդանշում է դրախտում մարդու երջանիկ վիճակի վախճանը եւ այնտեղից արտաքսվելը։ Ադամն ու Եվան չպահեցին Աստծո կողմից իրենց տրված առաջին պահքը եւ ճաշակեցին բարու եւ չարի գիտության պտուղը։ Ադամի ընտրությունը փոխեց աշխարհը, բայց փոխված աշխարհում մարդն չկորցրեց իր արժեքը։ Օրվա խորհրդով պայմանավորված անդրադառնում ենք ադամական մեղքին եւ գնահատում այն, ինչ պարգևեց մեզ Հիսուս Քրիստոս։ Քրիստոս հրավիրում է ամենքիս ապաշխարության ու առաջնորդում դեպի ճշմարտություն եւ կյանք։ Մեծ պահքի այս շրջանում եկեղեցիներում փակ են խորանները, մարդիկ հաղորդություն չեն ստանում։ Էջմիածնի Մայր տաճարում Սուրբ եւ անմահ պատարագ մատուցեց Դավիթ Աբեղա Օհանյանը։ Արտաքսման կիրակիի խորհուրդը մեկնեց Վահան եպիսկոպոս Հովանիսյանը, մեկ անգամ եւս հիշեցնելով, որ մեծ պահքը հոգեվոր ինքնաքննության ու վերանորոգության ժամանակ է։ Դու ով Աստված, որ առաջին մարդը քո աստվածության պատկերով ստեղծեցին։ Արտաքսման կիրակին քրիստոնյային հիշեցնում է Աստծո սիրո ու ներողամտության մասին։ Սխալվելու դեպքում անգամ Աստված տալիս է զղջալու, ապաշխարելու եւ մաքրագործվելու հնարավորություն։ Մեծի պահոց կիրակիները հենց այդ դրա համար են անդրադարձ կատարելու մեզ։ Ինչին ենք հավատում, ինչպես ենք հավատում, ինչու ենք հավատում։ Եվ անշուշտ ունենալով հիմքը մեր մտածողության աստվածաշնչյան իրողությունները, մեր հայրերի խրատները։ Տեսեք, այսօր արտաքսման կիրակին է։ Երկնավոր մեր հայրը, որ ստեղծել էր մարդուն իր պատկերով եւ նմանությամբ, հորդորեց եւ ասեց. շատեր ընկալում են սա որպես պատիժ, բայց սա այն ճանապարհն է, որով ինքը պիտի նորից վերադառնա։ Եվ ինչ ասեց Աստված. ճակատիդ քրտինքով պիտի վաստակես հացդ։ Պահոց շրջանի ընթացքի մեջ ենք։ Արդյոք մենք արդար ենք, արդյոք մեր ճակատի քրտինքով ենք վաստակում հացը։ Եվ հաց ասածը ընդամենը նյութեղեն իմաստը չի, ապրելու կյանքի իմաստն է, չէ՞ որ Աստված ինքը մեզ տվեց հացը։ Սուրբ Պատարագի Տեր Ողորմեա երգեցողության ժամանակ հոգևորականներն ու ներկա հավատացյալներն առանձնական աղոթք բարձրացրեցին ազատազրկված հոգևորականների, ազգային բարերարի եւ գերիների ազատության համար։ Միացնայիչ տաճարում մարդիկ հոգևոր ապրումներով ու ակնածանքով մասնակցեցին սրբազան արարողությանը։ Պատարագն ավարտվեց հայրապետի աղոթքով։ Սխալություն պատկերի ամենայն աշխարհին, եկեղեցիած կանայից, թագավորած քրիստոնեից, հանրապետության եւ հայրապետության մասկից հայոց։ Հայրապետական մաղթերքի հնչյունների ներքո հայոց կաթողիկոսը օրհնություն բաշխելով թափորի ուղեկցությամբ վերադարձավ հայոց վեհարան։ Փետրվարի 23-ին Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենգավիթի նստավայրում տեղի ունեցավ սրբազան պայքարի գործով լրացուցիչ դատական նիստ։
Արտահերթ նիստի անհրաժեշտությունն առաջացել էր այն պատճառով, որ փետրվարի 25-ին լրանում են պայքարի մասնակիցների մի մասի նկատմամբ կիրառված խափանման միջոցների ժամկետները։ Նիստի ընթացքում հանրային մեղադրող Հայկ Հովհաննիսյանը միջնորդություն ներկայացրեց երկարաձգելու մեղադրյալների խափանման միջոցը։ Դատարանի որոշմամբ Կարո Օկումուշյանի տնային կալանքը երկարաձգվեց ևս 3 ամսով։ Պաշտպանական կողմը հակադարձեց նշելով, որ Օկումուշյանն այս ընթացքում որևէ հակաիրավական արարք չի կատարել, որը կարող էր հիմք հանդիսանալ խափանման միջոցի երկարաձգման համար։ Փաստաբանները շեշտեցին, որ նա ազգային ժողովի падգամավոր Արթուր Սարգսյանի վարորդն է եւ պայքարի հետ առնչվում է բացառապես իր աշխատանքային գործունեության բերումով, սակայն դատարանը հաշվի չառավ այս հանգամանքները։ Եթե իրավաչափության պայման 3 ամսվա ընթացքում չի փոխվել, որտեղ մենք դեռևս գտնում ենք նախնական դատալսումների փուլում, ուրեմն դուք պետք է բացառք հայտնեք։ Ուրեմն նշանակում է դուք ջանասիրությունը մեր հանրային մեղադրող պարոն Հովհաննիսյանի հետ միասին տապալել եք, որովհետև ես չեմ հիշում մեղադրյալներից մեկը, որ օրինակ նիստին ասեր, եկեք այսօր հարց չքննարկենք։ Ես հիշում եմ ճիշտ հակառակը, օրինակ Սրբազանը բոլոր նիստերին պնդում էր, որ եկեք ավել նիստ անենք, եկեք ոստիկանության անգործությանը գնահատական տանք, պրոբացիայի թերություններին գնահատական տանք եւ այլն։ Հիմա ստացվում է պաշտպանական կողմի դիրքորոշումը դա է եղել, բայց օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով դա չի ապահովել, բայց բացասական հետևանքները կրում են անձին, հանուն ինչի։ Իրավական առումով տնային կալանքը ամբողջությամբ համարժեք է կալանքի։ Լրիվ նույնությամբ, այսինքն մենք իրականում քննարկում ենք հիմա կալանքի հարց։ Մեկ այլ որոշմամբ Մովսես Շարբաթյանի տնային կալանքը վերացվեց, սահմանվեց վարչական հսկողություն։ Շարբաթյանը չպետք է այցելի մարդաշատ վայրեր, իսկ խափանման միջոց գրավը 3 միլիոն դրամի չափով մնաց անփոփոխ։ Մնացած մեղադրյալների նկատմամբ հիմնավոր կասկածի բացակայություն, չանհատականացված մեղադրանք, չպատճառաբանված մեղադրանք եւ սխալ իրավական որակավորում։ Այս բոլոր հիմքերը արկան, որպեսզի անձի նկատմամբ որևէ խափանման միջոց կիրառված չլինի։ Դատական նիստի ընթացքում քննվեց նաև բլոգեր Արմեն Ալեքսանյանի խափանման միջոցի հարցը։ Պաշտպանական կողմը ներկայացրեց Ալեքսանյանի սոցիալական ծանր վիճակը։ Նա ընտանիքի միակ աշխատողն է, ունի անչափահաս երեխաներ եւ խնամում է առողջական լուրջ խնդիրներ ունեցող ընտանիքի անդամի։ Դատարանը որոշեց վերացնել Արմեն Ալեքսանյանի տնային կալանքը, կիրառելով միայն վարչական հսկողություն։ Նիստի ավարտին խոսքով հանդես եկավ Բագրատ Սրբազանը, նշելով, որ պայքարի անդամների հանդեպ կիրառվում է անհավասար եւ ոչ իրավաչափ մոտեցում։ Եթե այս մեղադրանքը ամբողջությամբ վերաբերում է բոլորին, բա մոտեցումը ինչի է խտրական։ Էլի եմ ասում, իմ մասին չեմ խոսում, ես ոչ մեկի ողորմության կարիքը չունեմ։ Այս մարդու վերաբերյալ ընտանիք երեխաներ ունեցող որտեղ է այն չափանիշը, որտեղ է այն գիծը, խնդրում եմ ցույց տվեք։ Այդպես ասեմ գնալ առաջ չի լինելու։ Այո, դուք արդարությունը դատում եք, դուք արդարադատություն չեք իրականացնում։ Չեք իրականացնում։ Եվ այո, Մխիթար Գոշը երիցս ճշմարիտ է, երբ որ մեղադրող չի ասում ամբաստանող, մի բան էլ վրան տնելով։ Այո, այստեղ ամբաստանությունը տեղի ունենում եւ արդարության դատում հենց Կարոյի նկատմամբ։ Սրբազան պայքարի գործով դատական մյուս նիստը նշանակված է հինգշաբթի օրը փետրվարի 26-ին ժամը 15-ին։ Քրեակատարողական հիմնարկներում հոգևոր ծառայությունն իրականացվում է դեռևս 1993 թվականից։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետն այդ ժամանակ առաջնորդական փոխանորդն էր Արարատյան հայրապետական թեմի։ Նրա օրհնությամբ եւ տնօրինությամբ երջանկահիշատակ Տեր Կարապետ Քահանա Գլեջյանը կանոնավոր այցելություններ էր իրականացնում Կոշ քրեակատարողական հիմնարկ։ Հետագայում հոգևոր ծառայությունն առավել համակարգված ու նպատակային դարձնելու նպատակով 2003 թվականին նորին սրբության տնօրինությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ստեղծվեց քրեակատարողական հիմնարկների հոգևոր ծառայության բաժինը, որը մինչ օրս սերտորեն համագործակցում է Արդարադատության նախարարության եւ նրա իրավասության ներքո գործող քրեակատարողական վարչության հետ։ Կարող ենք արձանագրել, որ ծառայությունը բավական
ուրեմն օգտակար օգտաշահ ներբերում ունի դատապարտյալ անձանց համար, որովհետև մենք բազմաթիվ առիթներով ուրեմն առնչում ենք դատապարտված, խցարկելված անձանց հետ, դրանք ուղեկցում են զրույցներով, բանախոսություններով, սուրբ հաղորդություն, խոստովանություն, աղոթ, ժամերգություն, մկրտություններ, սուրբ պատարագ, եկեղեցական այս բոլոր խորհուրդները, դասևորումները, առնչությունները, արտահայտությունները չեն կարող ուրեմն իրենց շահեկան հոգենորոք ազդեցությունը չներբերել դատապարտյալների շրջանում։ Քրեակատարողական հիմնարկներում հոգևոր ծառայողն իր առաքելությունն իրականացնում է 3 հիմնական ուղղություններով։ Օգնում է, որպեսզի ազատազրկված մարդը վերանայի իր կյանքը, նպաստում է բանտային ծառայողի հոգևոր կյանքի զորացմանը, ինչպես նաև իրականացնում է հոգևոր, բարոյական և սոցիալական աջակցություն ազատազրկվածների ընտանիքներին։ Մենք տարբեր հաճախականությամբ ենք լինում տարբեր բանտերում, ամսվա մեջ նվազագույնը 1-ից 2 անգամ, առավելագույնը 5-ից 6 անգամ, բայց եթե այնպես է ստացվում, որ մի կարճ ժամանակահատված որևէ տեղ չենք կարողանում հաճախել, դիցուք 1-2 շաբաթ կամ այնպես է ստացվել 3 շաբաթ բանտում չենք եղել, երբեմն այդպես լինում է, շատ հազվադեպ, բայց լինում է։ Ուրեմն դատապարտյալների փնտրտուքը, ուրեմն իրենց գործողությունները հոգևորականին փնտրելու, իրենց մոտ կանչելու, բերելու, ուրեմն լավագույն վկայություններից մեկն են, որ մարդիկ ցանկություն ունեն, կապվածություն ունեն հոգևորականի հետ։ Այս տարիներին կառույցի ակտիվ գործունեության արդյունքում քրեակատարողական հիմնարկներում կառուցվել են եկեղեցիներ, մատուռներ, տեղադրվել խաչքարեր, ստեղծվել են հոգևոր անկյուններ։ Հոգեխնամ առաքելությամբ քահանաները հաճախ այցելում են նաև դատապարտյալների հիվանդանոցում բուժվող ազատազրկված մարդկանց։ Հոգևոր ծառայությունն առավել նպատակային եւ արդյունավետ դարձնելու համար քրեակատարողական հիմնարկների հոգևոր սպասավորությունը համագործակցում է այլ երկրների նմանատիպ կառույցների հետ։ Լինում են փոխադարձ հանդիպումներ եւ քննարկումներ, սպասավորներն ակտիվ աշխատանք են տանում դատապարտյալների ընտանիքների հետ, նրանց ցուցաբերելով հոգևոր եւ նյութական աջակցություն։ Յուրաքանչյուր մարդ ունի իր հավատքից բխող պահանջներն, ասում է հայր Իսահակը։ Մեր կյանքում պակասող բարին, լուսավորը, գեղեցիկը շատ սուղ է նաև ցանկապատից այն կողմ։ Հոգևորականի պարտքն է լինել մարդու կողքին նաև անազատության մեջ եւ վարակել նրան աստվածային լույսով եւ լավատեսությամբ։ Լիաննա Չիչակյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։